Ժողովուրդ հրատերթ Քնարմանուկյան պան Փաշինյան ձեր թույլտվությամբ հակիրճ մեր բերում դատավորների Եվրոպական Միության հայտարարությունից։ Տարբեր հայաստանյան դատավորների նկատմամբ իրականացվող կարգապահական պատասխանատվության ենթարկելու վարույթներով ենթադրաբար դիտավորությամբ անարգանքի ու ծաղրի են ենթարկվում Եվրոպական համընդհանուր ընդունված ստանդարտները։ Դատավորների մեկ այլ խումբ ենթարկվել է պատասխանատվության արդարադատության համակարգի թերացումների կամ բարձրագույն դատական խորհրդի նկատմամբ քննադատության համար։ Առավել մտահոգիչ են կարգապահական վարույթների հարուսման և դրանց քննարկման հետ կապված հաղորդումները, որոնց անարգելիորեն բխում է, որ արկա է բացահայտ արհամարանք արդար դատաքննության սկզբունքների նկատմամբ։ Խնդրահարույց է դիտվել նաև արդարադատության նախարարի կողմից վարույթ հարուցելու լիազորությունը, ինչ իշխանությունների տարանջատման սկզբունքի ենթադրյալ խախտում է։ Նույնիսկ այն պարագայում, երբ դատավորի պաշտոնը զբաղեցած դիրքը պահանջում են որոշակի զսպացություն, ապահովել դատական իշխանության հեղինակության ու անաչառության նկատմամբ, սակայն դա չի կարող զերծ պահել դատավորներին դատական իշխանության շուրջ տիրող անարդարությունների մասին բարձաձայնելուց կամ արդարադատության համակարգում խախտումները մատնանշելուց։ Ավելին, այն կարող է դիտվել որպես պարտականություն։ Սա դատավորների Եվրոպական Միության հակիրճ հայտարարությունից մեջբերում էր։ Ձեր թույլտվությամբ հիմա հարցս։ Ստացվում է, որ ժողովրդավարության թիվ 1 բրենդը, որի մասին հայտարարել եք, թիվ 1 միֆն է։ Ինչու եք դատական իշխանության նկատմամբ ճնշումներ բանեցնում գործադիր իշխանության կողմից, խախտելով իշխանությունների տարանջատման սկզբունքը։ Դուք, պարոն Փաշինյան, դատավորներին որակեցիք որպես վնգստացող, որ հրահանգի են սպասում, բայց դուք իբրև թե չեք տալիս։ Հետո շրջափակեցիք դատարանների դռները, ապա ասացիք, որ չկա դատավոր, որ ձեր ասածը չանի։ Հիմա ձեր ուզած վճիռները չկայացնելու համար հերացնում եք դատավորների։ Անկեղծ ասեք, ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը ինչպես կորակեր իշխանության այս գործելավոճը՝ անպատժելիություն, զանգովի արդարադատություն, թե ահաբեկչություն դատական իշխանության նկատմամբ և ձեր թույլտվությամբ, պարոն Փաշինյան, ի վերջո, վաղ չունեք, որ մի օր ձեր սրտի դատավորները հենց ձեր դատավրճին են կարդալու։ Շնորհակալություն։ Վաղ չունեմ, ունեմ արդարության մեծ ձգտում և խորը գիտակցում և գիտակցում եմ, որ եթե մի բան անեմ կամ արել եմ, որը պետքա իմ սրտի կամ ոչ սրտի դատավորների կողմից քննության արժանանա, անպայման կարժանանա։ Երկրորդը, մենք երբեք էլ չենք թաքցրել, որ մենք դատական համակարգում բարեփոխումների շատ դժվար ճանապարհ ենք անցնում և այդտեղ մեծ հաջողություններ չունենք։ Երրորդը, դատավորների ձենը շատ կազմակերպության հայտարարության, ամեն դեպս այն կտորը, որտեղ դուք մեջ բերեցիք, ես ինձ կամ կառավարությանը վերաբերելի հատված բացառությամբ արդարադատության նախարարի կողմից կարգապահական վարույթներ հարուցելու։ Բայց եթե ինձ օգնեք, ես հիշեմ, թե դա հարգելի կազմակերպության կողմից հրապարակված որ երրորդ հայտարարությունն է Հայաստանի Հանրապետության դատական համակարգի մասին, կարող եք հիշել, որ երրորդ հայտարարությունն է։ Համարյան դեպս վերջինն է եղել սա։ Չէ, իսկ առաջինն է, թե ասենք 54-րդը։ Կազմակերպ են հայտարարությունները, պարոն Փաշինյան։ Եղել է Հայաստանի Հանրապետության։ Այո, եղել են, ոչ միայն այս կազմակերպությունը, այլ կազմակերպությունները։ Ես ձեզ ուրիշ բան կասեմ, ես անկեղծ ասած չգիտեմ ինչ կազմակերպություն է։ Եվ կարող եմ մեջբերել Եվրամիության Արևելյան գործընկերության զեկույցը, որտեղ ասվում է, որ Հայաստանը դատական ոլորտի բարեփոխումների առումով առաջատար երկիր է Արևելյան գործընկերության երկրներում։ Որ հարցիներ, որ ես չպատասխանեցի։ Ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի ինչպես… Ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանին թողենք իրա գործին, ես հիմա ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի չէ։ Դուք նախկինում բարձրաձայնում էիք, պարոն Փաշինյան։ Ես հիմա եմ բարձրաձայնում։ Ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանին ինչպես կորակեր այս իշխանությունների գործին։ Ես հիմա եմ բարձրաձայնում, որ մեր դատական համակարգում անկախության պրոբլեմ կա։ Ո՞վ չգիտի դրա մասին։ Կա անկախության պրոբլեմ։
Եվ այդ պրոբլեմը պետք է լուծենք։ Ինչի ես ասել եմ Հայաստանի դատականը։ Հերացնելով պարոն Փաշինյան։ Ոչ ցանկալի դատավորներին։ Հարգելի՛ս, ես ոչ հերացնողն եմ, ոչ էլ չհերացնողը։ Ես ասում եմ, որ Հայաստանի անկախ դատական համակարգում կան պրոբլեմներ։ Եվ այդ պրոբլեմները պետք է լուծել։ Ես ասեմ, ինչ է անում կառավարությունը դատական համակարգի անկախացման համար։ Աշխատավարձերն է բարձրացնում դատավորների, որ դատավորները սոցիալական պաշտպանվածության ավելի բարձր մակարդակ ունենան։ Մնացածը, բա մյուս կողմից կներեք, էլի արտահայտությանս, մի ասուլիսում կամ նույն ասուլիսում, մի լրագրող գալիս ասում, բա 6-5 չարեիք այդ բոլոր դատավորները, կաշառակեր, բան, կոռումպացված, որ 20 տարի թալանել են, կամ 10 տարի են թալանել, կամ 8 տարի են թալանել, այդ դատավորները, բա ինչ են միջև հիմա իրանց տեղերում, փորձում եմ ինչ-որ ձևով պատասխանել, հաջորդ հարցը, բա հիմա ես մեջ բերեմ բանի դատավորների եվրոպական կազմակերպության հայտարարությունը, որ դատավորներին ճնշում են եւ այլն եւ այլն, ինչու միջև հիմա ազատության մեջ են, հետո երկար ցուցակ կա, հետո ինչու ազատության մեջ չեն, այդքան էլ երկար չի այդ ցուցակը, ինչ եք ակնկալում ինձնից, որ ես ինչ անեմ Հայաստանի Հանրապետությունում, ինչ ընտրովի ասցի կոնտրոլ արդարադատությունը իրականացվում, այո, Հայաստանի Հանրապետությունում կան բազմաթիվ դատավորներ, որոնք ոչ թե ընտրովի, այլ հանձնարարովի արդարադատություն են իրականացնում։ Ունակ Հայաստանի Հանրապետությունում կան դատավորներ, որ ինչ որոշում ասես, կարան կայացնեն։ Ինչ որոշում ասես։ Օրինակ կարան բան անեն, մերժեն, ինչ որոշում ասես, ես այս 5 տարվա ընթացքում համոզվել եմ, որ Հայաստանի Հանրապետության դեռևս կան դատավորներ, որոնք ոչ մի սահմանափակում չունեն։ Ինչ ասես կարան որոշեն, ոչ օրենսդրության հետ կարա կապ ունենա, ոչ տրամաբանության հետ կարա կապ ունենա, ոչ բարոյականության հետ կարա կապ ունենա, ոչ շիպան հետ կարա կապ չունենա։ Հիմա իմ ակնկալիքն էնա, որ Հայաստանի Հանրապետությունում լինեն մեխանիզմներ նման դատավորներին իրենց գործին ուղարկելու, որովհետև այդ մարդիկ չեն կարող լինել դատավոր։ Բա 5 տարիա մարդիկ ինձ մեղադրում են, ասում են 6-5 եք խոստացել, 6-5 եք ասում, ինչ է, բա ինչ եղավ այդ 6-5-ը։ Հիմա դրանում դուք քննադատում եք մեզ, թե չեք քննադատում։ Քննադատում եք մեզ, որ խոստացել ենք 6-5 անել, թե եւ չեն կարել։ Բայց բետինգ իրականացվում է խտրական մոտեցմամբ, նույն դեպքում նաև արդարադատությունը պահանջի։ Այ, այդտեղ ես չեմ կարող ասել, որովհետև իմ խնդիրը քաղաքական է, ես դատական պրոցեդուրաների հետ գործ չունեմ։ Դատարանի դռներն էիք փակում, պան վարչապետ։ Այո, փակում ենք, ինչ որ մենք դատարանի հետ արել ենք, բոլորիդ աչքի առաջ ա եղել, ինչը ճիշտ, ինչը սխալ, ինչը այդ ուրիշ թեմա է։ Բայց հիմա դուք ինձ մեղադրում եք, որ ես ոչ թե դատարանի դռների առաջ եմ ինչ-որ բան անում, այլ դատարանի դռների հետևում եմ ինչ-որ բան անում։ Ոչ, դատարանի դռների հետևում բան անում են նրանք, ովքեր լիազորված են դատարանի դռների հետևում բան անելու։ Եվ դա այն է, ինչ որ մենք միշտ էլ ուզեցել ենք։